Ես որ մեր խոսալու ենք Հայաստանում YouTube չկա այդ մասին, դա սա շատ սխալ է, որովհետև Հայաստանում YouTube կա, միշտ էլ եղել է ու կա ու կմնա YouTube-ը, ասեցի արդեն, բայց ես ու իմ ընկերս օպերատոր Կարենը, պիտի վերլուծենք, մենք մի ստեղծելու ենք YouTube ու նաև կա մի Սայտ հայերեն Քեֆչանը, մտեք տեսեք, պատպիսվեցեք, պակատաղեք։